Բերձորը այսօր առավոտից Երուսաղեմի մեջ էր։ Տոնական միջոցառմանը ներկայ էին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության պաշտոնատար այրեր, պաշտպանության բանակի ներկայացուցիչներ, վետերան ազատամարտիկներ, հյուրեր Հայաստանից և Ստեփանակերտից, մեծ ու փոքր բերձորցիներ։ Մինչ միջոցառման մեկնարկը պաշտոնյաները հարգանքի տուրք մատուցեցին զոհված ազատամարտիկների հիշատակին։ Մինչ Լաչինի շրջանի ազատագրումը և Հայաստանի հետ ցամաքային կապի հաստատումը Ղարաբաղը խեղդվում էր շրջափակման օղակի մեջ։ Դադարեցված էր էլեկտրաէներգիայի և գազի մատակարարումը։ Ռազմամթերքի սննդամթերքի դեղորայքի վառելիքի նվազագույն քանակը Հայաստանի Հանրապետությունից տեղափոխում էր մեծ դժվարություններով քաղաքացիական ավիացիայի ուժերով։ Մայիսի 17-ին հայկական ուժերը վերահսկողության տակ առան Ծաղկաձոր, Կանաշթալա, Մեջշեն, Հինշեն ու Եղծաղող գյուղերը։ Հայ զինվորի հաղթական հարվածից հետո թշնամի ստիպված եղավ թողնել քաղաքն ու փախուստի դիմել։ Մայիսի 18-ին ինքնապաշտպանության ուժերի կազմավորումներն ու կամավորական ջոկատները մտան Լաչին, ապա դուրս եկան Հայաստանի Հանրապետության սահման Գորիսի ուղությամբ, բացելով Արցախը Մայր Հայաստանին կապող միջանցքը։ Հերոսական այդ օրերին մեր ազգի ներյալ զավակները ցույց տվեցին ազնազոհության, խիզախումի, ինքնանվիրի մեջ բացառիկ օրինակ։ Նրանց միասնությունը, միաբանությունը դարձավ այդ օրերի և հետագա մեր մյուս հաղթանակի գրավականը։ Այս մեծ հաղթանակով կատարվեց մեր պապերի երազանքը։ Արցախ աշխարհը վերամիավորվեց մայր հայրենիքի հետ։ Եվ այս առիթով ես ցանկանում եմ իմ երախտիքի ու հիշատակի խոսքը հղել մեր այն հերոսորդիներին, որոնք հաղթանակը կրեցին ամենաթան գնով, կյանքի գնով։ Հաղթանակ, որը վերադարձրեց մեզ հավատ, վստահություն, որ հայը ոչ միայն կարող է ինքնապաշտպանվել, այլև կարող է ազատագրել իր հողը, կարող է տեր կանգնել իր հավատքին և իր մշակույթին։ Ինչը մղեց հային դեպի այս սխրագործությունը։ Առաջինը՝ ազգասիրություն, հայրենասիրություն, ազատատենչության ոգին, պատվախնդրություն, ինքնազոհության պատրաստակամություն, հավատք, սեր հայության նկատմամբ և անկոտրում կամք։ Հոգևոր մաղթանքն էլ շրջանի ազատագրմանն ու միջանցքի բացմանն էր նվիրված։ Ժողովուրդ և բանակ, սորա և շրջան, քաշաթաղի այս նշանալ։ 18 տարի առաջ այս քաղաքում կայացած հանդիպման հուշերը մեզ հետ կիսեցին վետերան ազատամարտիկները։ Երբ որ Հայաստանի կողմից ջոկատը մտավ, դա մեր սիսական ջոկատներ մերը, երբ մտանք Լաչինի տարածք, այժմյան քաշաթաղի, հանդիպեցինք Արցախից եկող ջոկատին։ Մենք գրկում ենք, համբերում ենք ցանկացածին։ Ճիշտ է, շատ ծանր գնով մեր արյան գնով, մեր եղբայրների արյան գնով, որոնք շատերից իրենց ընկերներին, եղբայրներին թողացին այստեղ, բայց դա այն բեր կրանք են հաճույքն է, որ բացատրել հնարավոր չի։ Մենք արդեն գիտեինք, որ մեր միջանցքը բացված է, մեր հայ եղբայրները սոված չեն մնա, և ժամ չանցած կալունան մեր հետևից եկավ ալուր և մնացած եղածը։ Միջոցառման ընթացքում երկրապահ կամավորների միության կողմից հուշամեդալների ու պատվոգրերի արժանացան մի շարք վետերան ազատամարտիկներ, իսկ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մշակույթի և երիտասարդության հարցերի նախարարությունը պատվոգրերի հուշանվերներ էր նախատեսել օրվա խորհրդին նվիրված հաղթանակի հեծանվավազքի հաղթողներին։ Բերձորի ազատագրմանը նվիրված միջոցառման առաջին փուլը ավարտվեց արդեն ավանդական դարձած Հարիսայի մատուցմամբ։ Գենադի Երեմյան, Մերուժան Մարտիրոսյան, օր։